Զարմանալի զուգադիպությամբ Կովսականում մանկապարտեզի շինարարության մեկնարկը հենց սեպտեմբերի 1-ին է տրվել։ Այս տարի աշխատանքի միայն մի փոքր մասն է նախատեսված։ Աշխատանքը ընթացքում է։ Այս տարի ճիշտ է ծրագիրը լրիվ չի ավարտվի, բայց գալող տարի հույս ունենք, որ կավարտվի, մանկապարտեզը կգործի։ Այս տարի նախատեսված է ընդամենը 20 միլիոն շինարարական աշխատանք։ Այս տարի ընդամենը մենք պետք է հասնենք միջև պատերը շարել։ Կովսականում հուսով են, իսկ պատվիրատուն նախատեսում է, մանկապարտեզի կառուցման նպատակով հատկացված միջոցները քիչ չեն։ Ընդհանուր արժեքը 154 միլիոն է։ Այդ գումարի շրջանակներում նախատեսվում է ոչ միայն մանկապարտեզի շենքը կառուցել, այլև շրջակայքը բարեկարգել, երեխաների համար նաև ժամանցի պայմաններ ապահովել։ Դե նախատեսվածը կարուսելներ, խաղահրապարակ, կացեններ, այդ ընդհանուր գումարի մեջ է մտնում։ Համայնքի ղեկավարը լրացնում է, հարևանությամբ գտնվող մարզադաշտը նույնպես անուշադրության չի մատնի։ 8000 մետր հատկացված է մանկապարտեզի բակ, տարածք, կողքին էլ համայնքի խաղահրապարակն է, և ֆուտբոլի դաշտ, և վոլեյբոլի դաշտ, և բասկետբոլի դաշտ։ Շինարարը վստահեցնում է, աշխատանքները կարվեն պահանջվող որակով և առանց ուշացումների։ Որակը գալիս ստուգում են, որակը տեղնա կատարվում, աշխատանքները կատարվում ըստ նախագծի։ Մտավախությունները այլ ոլորտից են։ Կբավարարի արդյոք Կովսականին 50 երեխայի համար նախատեսված մանկապարտեզի շենքը, որը ինքնաբերաբար նաև հարևան Ալաշկերտին և Մուշին է ծառայելու։ Կովսականի համայնքի ղեկավարը գնահատականներում բավական զգույշ է։ Առաջինս բավարար է, բայց տեսնենք ոնց է զարգանում։ Այնինչ թվերը բոլորովին այլ հեռանկար են հուշում։ Այսօր միայն Կովսական համայնքը չենք հաշվել, նաև Ալաշկերտ Մուշ համայնքը, քանի որ ընդեղ էլ մանկապարտեզ չկա։ Նախադպրոցական երեխաները հաշվել ենք, մոտ 80 երեխա ունենք։ Ամեն դեպքում այստեղ արդեն հեռանկարային լուծումներն են ուրվագծում, ինչ են անելու, եթե երեխաների թիվը ավելանա։ Ամուր հիմքեր ունի, հետագայում կարելի երկրորդ հարկ կառուցել։ Նորեր Հովսեփյան Բենյամին Ղարախանյան, օր